Որքան ունեցված քունի Սերժ Սարգսյանը նրա հաշիվները մնացին կալանքի տակ։ Մարտի 19-ին հրապարակված որոշմամբ Սերժ Սարգսյանին պատկանող գույքը կմնա կալանքի տակ։ Սերժ Սարգսյանը մեղադրվում է պետական բյուջեից մոտ 5 միլիարդ դրամի հապշտակությունը կազմակերպելու մեջ։ Հատուկ քնչական ծառայությունը դեռ 2019 թվականին է կալանք դրել Սերժ Սարգսյանի եւ այս գործով անցնող եւս 4 մեղադրյալների անձնական գույքի վրա։ Ըստ պաշտոնական վարկածի, նրանց կողմից պետությունից վատնելու եղանակով հապշտակվել է ընդհանուր առմամբ 489.160.000 ՀՀ դրամ։ Հենց այդքան էլ կազմում է կալանքի տակ առնված գույքի ընդհանուր արժեքը։ Իսկ ինչ ունեցված ունի նախկին նախագահը, ըստ պաշտոնական վարկածի, Սերժ Սարգսյանը 2018 թվականի մայիսի 2-ին բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի անձնաժողով է ներկայացրել պաշտոնը դադարեցնելուց հետո իր գույքի և եկամուտների հայտարարագիրը։ Որպես անշարժ գույք Սարգսյանը հայտարարագրել է բնակարան, բազմաբնակարան շենքում, որպես շարժական գույք Սերժ Սարգսյանը հայտարարագրել է Mitsubishi Sport 3-5 մոդելի ավտոմեքենա։ Պաշտոնը դադարեցնելու օրվա դրությամբ Սարգսյանը ունեցել է 107.998.657 դրամի հանձնած փոխառություններ, 8 միլիոն դրամը գերազանցող գույք, 3 տեսակի հնաոճ իրեր, կտավների հավաքածու և ժամանակակից նկարիչների կտավներ։ Սերժ Սարգսյանի դրամական միջոցները պաշտոնը դադարեցնելու օրվա դրությամբ կազմել են 25.200.000 ՀՀ դրամ։ 2018 թվականի հունվարի 1-ից մինչ պաշտոնը դադարեցնելու օրը Սերժ Սարգսյանի եկամուտները կազմել են 19.871.282 ՀՀ դրամ, որից 3.712.194 դրամը գոյացել է տրված փոխառությունների դիմաց ստացված տոկոսներից, 15.470.010 դրամը գոյացել է աշխատավարձից, իսկ 689.078 դրամը գոյացել է մեկ այլ աշխատավարձից։ Ստյոպա Սաֆարյանն իր Facebook-յան էջում գրառում է կատարել. Անցած դեկտեմբերի 1-ին ՀԽ Միշար գործընկերների հետ ՀՀ վարչապետի հետ հանդիպմանը իմ հարցերից մեկը եղել է այն, ինչ ՀՀԿ-ն հիշատակել է իր երկարաշունչ ահաբեկչական տեքստում։ Այդ նույն օրը դեկտեմբերի 1-ին մեր հանդիպումից կարճ ժամանակ առաջ Արմեն Աշոտյանը իր Facebook-յան գրառման մեջ հիշատակել էր, որ 2019 թվականի ապրիլին Ռուսաստանի կողմից Հայաստանին ու Ադրբեջանին ներկայացվել է փուլային առաջարկ, նույն ինքը Լավրովյան պլանը։ Վարչապետին ուղված հարցից նախաբանը եղել է հետևյալը ոչ միայն Մինսկի խմբի բոլոր հայտարարություններում, որոնք հաջորդել են կողմերի հանդիպումներին, ու առաջին հերթին 2019 թվականի դեկտեմբերի Բրատիսլավայում ոչ միայն Հայաստանի ԱԳՆ ու վարչապետի հայտարարություններում չի խոսվել առարկայական բանակցություններ վարելու մասին, անգամ դա օգոստոսին պատերազմի նախորդին հաստատել է Ալիևը, հրապարակավ դժգոհելով, որ իմիտացիաներին չի մասնակցի, քանի որ առարկայական բանակցություններ չեն վարվում։ Իսկ հարցս է եղել, Հայաստանը առարկայական բանակցություններ վարել է, ինչի մասին այսօր գրել է Աշոտյանը։ Վարչապետը հաստատեց ասածս, բայց նա դեռևս տեղյակ չէր ՀՀԿ փոխնախագահի գրառմանը։ Ցավոք, Արշակ Սադոյանի անհարկի միջամտությունը, թե անցյալի մասին խոսելն այլևս իմաց չունի, կանխեց կարևոր երկխոսությունը ու չկարողացավ վարչապետի համար մեջ բերել գրառման այդ հատվածը։ Հետո արդեն այլ հարցեր բարձրացվեցին Սյունիք Գերիներ։ 3 ՀՀԿ-ն նորից պնդել է դա տեղը տեղին մեջ բերելով Պոպովին, որի տեքստում տեղ գտած անճշտություններին ինքս էլ հանգամանորեն անդրադարձել են, փաստարկելով, որ թույլ տրված մանիպուլյացիաների նպատակը Լավրովյան պլանին Մինսկի խմբի համաձայնեցված փաստաթղթերի կարգավիճակ տալն էր, մինչդեռ դա այդպես չէ։ Անգամ ՀՀԿ-ն լայնորեն մեջբերել է Ալիևին շրջանցելով 2020 թվականի նրա օգոստոսյան նեղսրտումը, թե իմիտացիաներին չի մասնակցի, քանի որ բանակցությունները առարկայական չեն, այսինքն չեն վերաբերում կարգավորման առարկային։ ՀՀԿ-ին եմ թողնում Ալիևին սելեկտիվ ընթերցելու ու մեջբերելու իրավունքը, բայց ի նկատի ունենալով խնդրու առարկայի կարևորությունը իմ և շատերի համար ու արձանագրելով, որ ՀՀ իշխանությունները բազմիցս հերքել են Մինսկի խմբի շրջանակներում առարկայական բանակցությունների վարելը, ինչը հաստատում են նաև 2018 թվականից մինչ այժմ ՄԽ անխտիր բոլոր հաղորդագրություններն ու հայտարարությունները ընդհանուր բանակցություններից խռոված Ալիևը։ Հաշվի առնելով, որ միայն ՀՀԿ-ն է պնդում, որ 2019 թվականի ապրիլին ՄԽ կողմից Հայաստանին ու Ադրբեջանին ներկայացվել է բանակցված կարգավորման տարբերակ, որը թաքցվել ու թաքցվում է հանրությունից, հաշվի առնելով, որ Սերժ Սարգսյանը բացարձակ վերջերս հաստատել է, որ ինքը բանակցել է Լավրովյան պլանը, որ ինքը դրան կողմ է եղել, իսկ Նիկոլ Փաշինյանը դեմ, հաշվի առնելով, որ Սերժ Սարգսյանը եւ ՀՀԿ-ն միակն են, որ տեղյակ են Լավրովյան պլանից, որի ծնունդին մասնակցել են ու պնդում են, որ դրանում նախատեսված է եղել Արցախի կարգավիճակի որոշում ու այս իշխանությունները դա մերժել են, հաշվի առնելով, որ կարծես թե միակ սուբյեկտը, որը տեղյակ է 2019 թվականի ապրիլին Հայաստանին ներկայացված տարբերակին ու ըստ այդմ տեղյակ պետք է լինեն իրենց բանակցած Լավրովյան պլանի հետ դրա նույնությանը կամ տարբերությանը, առաջին ՀՀԿ-ն պարտավոր է հրապարակել իր բանակցած Լավրովյան պլանը, որը նախատեսում է Արցախի կարգավիճակ եւ որին ինքը կողմ է եղել ու մնում, որպեսզի հանրությունը ընտրություններից առաջ իմանա, թե ինչից է հրաժարվել այս իշխանությունը, նախընտրելով պատերազմն իր ողբերգական արդյունքներով, եւ երկրորդ, ՀՀԿ-ն պարտավոր է հրապարակել ՄԽ շրջանակներում
բանակցած ու նրա անունից 2019 թվականի ապրիլին Հայաստանին ներկայացված կարգավորման տարբերակը, որը չեն հաստատել ոչ ՄԽ համանախագահները, ոչ կողմերը։ Եթե ՀՀԿ-ն չի բացում մեր աչքերը այս իշխանությունների ու պատերազմի մասին ողջ ճշմարտությունը ջրի երես հանելով, ուրեմն զբաղված է շարքային ստախոսությամբ, չասեք, որ այդ պահանջով դիմեք իշխանություններին, նրանց արդեն հարցրել ենք, մնացել եք դուք։ Պարզա չէ, որ մենք պատերազմ չենք սկսել։ Մենք ընդամենը հրաժարվել ենք ընդունել այն պահանջներն ու պայմանները, որոնց մասին մերժվածը խոսել է դեռևս 2018 թվականի ապրիլին ազգային ժողովի ամբիոնից որպես վարչապետի թեկնածու հանդես գալով։ Հիմա չեն խոսում այդ մասին։ Իսկ այն ժամանակ ինչ էր ասում, ասում էր բանակցությունները կանգնած են, որովհետև Ադրբեջանի ակնկալիքները բանակցային գործընթացից անիրատեսական են և անընդունելի մեզ համար։ Այսօր ասում են, ինչի չէիք գնում, ստորագրեիք և այլն և այլն։ Այսինքն մենք պիտի անընդունելի և անիրատեսական պահանջները ընդունեինք։ Ընդ որում ասում եմ, դրա հանգրվանը Արցախը փուլային տարբերակով Ադրբեջանին հանձնելն էր։ Եվ այս խոսակցությունը գիտեմ, դեռ կհակադարձենք, այս բանավեճը կշարունակվի, այն ինչ որ ասում եմ կամ ապացուցելի է, կամ փաստերի համադրման արդյունքում կարող ենք ի ցույց դնել վերլուծությունով հասկանալ։ Եվ երկրորդ արձանագրում, որ արել է, այնա, որ այլևս չենք կարող հույս ունենալ, որ Ադրբեջանը իր ուխտադրուժ գործելակերպի համաձայն Ղարաբաղի հարցը պատերազմով լուծելու փորձ չի անի։ Այս երկու արձանագրումն է արվել մերժվածի կողմից 2018 թվականի ապրիլի։ Եվ ըստ էության, այո, այս պատերազմը անխուսափելի էր, եւ այս պատերազմում մենք հանդես ենք եկել այն գործիքներով, այն ինստիտուտներով, որոնք մենք 2018 թվականին ժառանգություն ենք ստացել եւ որոնք այս երկու տարվա ընթացքում փորձել ենք լավարկել։ Հիմա մեզ ասում են, այ եկավ բանակը գլխատեց։ Ո՞վ է բանակ գլխատել։ Ես ասում եմ, ոչ մի, այսպես ասած, սեփական կադր բանակում չեմ նշանակել, ոչ մի, ոչ թե նշանակել եմ քիչ, ոչ մի, բանակի ամբողջ կադրային բազան մնացել է նույնը, ամբողջը, ինչ նշանակված է եղել Սերժ Սարգսյանի կողմից, այնտեղ տեղերի որոշակի փոփոխություններ եղել են, ոչ մի խնդիր, Մովսես Հակոբյանը, որ գլխավոր շտաբ պետ ա եղել 18 թվականին, ինքը գլխավոր շտաբի պետի պաշտոնից տեղափոխվել ա գլխավոր ռազմական տեսուչի պաշտոնի։ Սա շատ կարևոր արձանակ, ուզում են ասեն, որ եկա բանակը գլխատեց, ոչնչացրեց և տարավ պարտության։ Դա այն նույն կադրային բազան ա եղել, ինչ որ նշանակել ա Սերժ Սարգսյանը։ Եվ հետագա իրադարձություններում մենք դա տեսանք, ցավոք սրտի, նրանց հաջողվեց, իհարկե, նրանց հաջողվեց բանակին ներքաշել քաղաքական գործընթացի մեջ, ինչի շատ վատ ծառայություն մատուցեցին բանակին։ Բայց մյուս կողմից ես ուզում եմ ասել, որ մենք պետք է հպարտանանք մեր բանակով, որովհետև այսօր Ադրբեջանի ղեկավարությունն ասում է Ղարաբաղի հարցը լուծված է, բայց մենք բոլորս գիտենք, որ լուծված չի, և Ղարաբաղի հարցի լուծման շուրջ բանակցությունները դեռ պետք է տեղի ունենան։